ով էր այն քիմիկոսկինը, որ պատմության մեջ մտավ որպես երկրի հստակ դիրքորոշման ղեկավար և վերլուծող քաղաքական գործիչ, կամ ով էր մեր այն հանրահայտ համակարգացին, որին կենսագիրը մեծատառով մեծ մարդ է անվանել։ Այս հարցերին պետք չէ պատասխանել, սակայն արժե մտածել։ Բայց ահա ինչ որտեղ, երբ մրցաշարի Գյումրու համահայկական փառատոնի մասնակիցները Brain Ring մրցաշարում ստիպված էին նմանատիպ շատ հարցերի պատասխանել, իսկ մրցաշարի արդյունքները դեռ շատերին մտածելու առիթ կտան։ Ավելի լավ է առաջ չընկնանք և ամեն ինչ ներկայացնենք սկզբից։ Մասնակցության իրավունքը թիմերը ձեռք էին բերել ինչ որտեղ, երբ մրցաշարում ծավալված խիտ պայքարի արդյունքում մասնակից թիմերի թվականակի ընտրված տարբերակն էլ բնորոշ էր ինտելեկտուալ այս խաղի բնույթին։ Այն ընդհանալու էր օլիմպիական մրցակարգով, այսինքն յուրաքանչյուր փուլի ավարտի հետ մասնակից թիմերի թիվը կրճատվելու էր կեսով։ Brain Ring-ում մեկնարկեսին 16 թիմ էր, իսկ 16-ն այն մինիմալ թիմն է, որն առանց մնացորդի բաժանվում է 8-ի, 4-ի և 2-ի վրա։ Ինչպես ինչ որտեղ երբ է, այնպես էլ Brain Ring-ը ապացուցեց, որ Շիրակ ֆուտբոլային ակումբի նախագահ Արման Սահակյանի հովանավորությամբ Գյումրիում հավաքվել էր ողջ Հայաստանի ինտելեկտուալ շարժման ամենաակտիվ և ուժեղ մասը։ Ես կարծում եմ, որ եթե մենք ռեժիսոր վարձեինք և փորձեինք ինչ-որ սցենար կազմեինք, ով ոնց պետք է խաղա, ով պետք է լինի առաջի տեղում, ով պետք է վերջի երկու փուլից առաջ անցնի և հաղթի, մենք այն ամենայնիվ չէինք կարողանա նման կատարյալ սցենար ստեղծել, ինչպես մեր մոտ ստացվեց այս մրցաշարը։ Այս մրցատեսակն ավելի շատ նյարդերի պայքար էր հիշեցնում։ 4-րդ եզրափակիչ դուրս եկած թվով 8 թիմերը ներկայացնում էին բոլոր հայտատուներին։ Շահեկան դիրքում էր մայրաքաղաքը, որն այստեղ 3 թիմ ուներ։ Գյումրին և Արցախի հանրապետությունը պայքարում էր 2 թիմերով, իսկ նոյեմբերյանը 1։ Ինչպես բնորոշ էր մրցումներին, այստեղ ևս անակնկալներ եղան։ Նախ ինչ որտեղ, երբ մրցակարգում հաղթող Ինդեքս Պրոն անսպասելիորեն պարտվեց Նիկային, որն առաջին մրցակարգում պայքարում էր ընդհանրապես լավագույն 16 թիմերի շարքում ընդգրկվելու համար։ Սակայն ամենամեծ ու թերևս անսպասելի անակնկալը Հայաստանի ամենատիտղոսավոր թիմի Գյումրին ներկայացնող սենատորների պարտությունն էր, մինչ եզրափակիչը։ Վերջիններս հետագա պայքարից դուրս մնացին առաջադրված հարցին պատասխանելու համար ժամանակից շուտ ազդանշանելով կամ գիտակների լեզվով ասած ֆալստարտի պատճառով։ Վերջին անակնկալը Երևանի Վերիտաս թիմի հաղթանակն էր, որը ինչ որտեղ երկում գրավել էր ընդամենը 12-րդ տեղը։ Ջոն և Ռինգո, Հովանես Պողոսը հրագիտացի երկում, մի փոքր տրամադրված էինք ավելի բարդ հարցերին, բայց երևի թե քանի որ դպրոցական թիմերը կային, մի փոքր հեշտ էր ավելի հարցերը։ Ինչևէ, դժգոհ ենք իհարկե ինչ-որ տեղ և մրցույթի արդյունքից, բայց կարողացանք լրացնել բացը Brain Ring-ում։ Հոկեբանորեն կայուն թիշկերում մնացին Ստեփանակերտը ներկայացնող Վարանդա թիմի գիտակները, ինչ որտեղ երբում նրանք երրորդն էին, իսկ Brain Ring-ում երկրորդը։ Սեփական խաղն էլ ոչինչով չզիջեց Brain Ring-ին։ Հաճախակիային սայթաքումներն ու բուրոն վերելքները։ Վերջին հաշվում մրցանակային կազմը ձևավորվեց Արամ Ղալիջանյան, Հրայր Հակոբյան և Հարություն Արզումանյան երյակից։ Հարություն Արզումանյան, Հրայր Հակոբյան, և առաջին տեղ Արամ Ղալիջանյան։ Հառատոնն ամփոփեց Շիրակ ֆուտբոլային ակումբի նախագահ Արման Սահակյանը, ով և հանդիսանում էր համահայկական այս ուղեղամարտի աճակիցն ու հովանավորը։ Դե կարծում եմ մեզ հաջողվեց լավ միջոցառում անցկացնել, իհարկե կազմակերպիչների շնորհիվ բավականին բարձր մակարդակ անցավ, գլխավոր պայքար կար բոլոր խաղերի ընթացքում մինչև վերջ։ Միակ բանը, որ կարող եմ մենակ ցավալ, որ մեր թիմերը մի քիչ ավելի լավ կարող էին հանդես գալ, բայց հուսով եմ այս տարի էլի լինելու է երկու միջոցառում և ավելի հաջող հանդես կգան։ Ուրախալի է, որ ինտելեկտուալների պայքարը գրավում է նաև ձեռներեցների ուշադրությունը, ովքեր ցանկանում են աջակցել առաջնությունների բարձր մակարդակներով անցկացմանը։ Արման Սահակյանը ասվածի վառ օրինակն է։ Եթե մարդը հնարավորություն և ժամանակ ունի տրամադրելու այսպիսի միջոցառմանը, դա շատ լավ և ողջունելի է,
եւ ինչքան շատ մարդիկ որոշեն զբաղվել ինտելեկտուալ ոլորտում Հայաստանում, այդքան ավելի լավ կլինի։ Ես շատ ուրախ եմ, որ գործարանները զբաղվում են, մտածում են մեր ինտելեկտուալ շարժընթացի մասին, քանի որ իրոք ինտելեկտուալ զանգվածի կրթությունը շատ կարևոր է, եւ կոնկրետ շնորհակալ եմ Արման Սահակյանին այս հրաշալի միջոցառումը մրցաշարը հովանավորելու համար։ Այս խաղը չի կարող զարգանալ առանց հովանավորների, չեն կարող զարգանալ առանց մարդկանց, ովքեր մեզ օգնում են, եւ այդ օգնությունը ոչ միայն ֆինանսական է, այլ նաեւ հոգեվոր, այլ նաեւ շատ հարցերում աջակցություն ստանալու առումով, եւ Արման Սահակյանը այն եզակի մարդկանցից է, որ հասկանում է կարևորությունը երիտասարդ եւ մանուկ սերունդի դաստիարակման առումով։ Նա շատ լավ հասկանում է նաեւ ինտելեկտի բերված արդյունավետությունը ընդհանրապես պետության զարգացման համար, եւ դրա համար մենք Արման Սահակյանի հետ աշխատում ենք, մենք Արման Սահակյանի հետ ընկերներ ենք, կարելի ասել, որովհետեւ ինքը նույնպես ժամանակին մեր շարժման մաս է կազմել, ինքը նույնպես խաղացել է ինչ որտեղ երբ, եւ ստացվել է այնպես, որ այսօր նա հնարավորություն ունի օգնել այն շարժմանը, որի ժամանակին, որի մեջ ներգրաված է եղել։ Ինտելեկտուալները պայքարելու մի առիթ էլ կունենան մայիսին Հայաստանի առաջնությանը։ Հյուրընկալողի դերում դարձյալ Գյումրին կլինի։